Սրտի խորքից ասենք փառք Տիրոջը իր աստվածային առատ ողորմությունների համար, որ մեր Աստվածը գթած է, ողորմած է եւ օրհնյալ է եւ իր նպատակը մեր կյանքի մեջ մեկն է, որպեսզի հասցնի մեզ հավիտենական կյանքին, հասցնի այդ հանգստին, որպեսզի որևէ մեկը այս երկրի վրա զրկված չմնա, որպեսզի ամեն անձնավորություն հասնի փրկությանը եւ հավիտենական կյանքին։ Ես իմ սրտից մեջ դրված մի թեմա կա, որի շուրջ ուզում եմ խոսել, փորձությունների նպատակը հավատացյալների կյանքի մեջ։ Շատ հաճախ հավատացյալների կյանքի մեջ գալիս են փորձություններ, եւ մենք գիտենք, որ ամեն բան, ինչ որ կատարվում է մեր կյանքի մեջ, դա ամենքը Աստծո թույլտվությամբ է։ Եվ ինչի համար Աստված թույլ տալիս փորձություններ հավատացյալի կյանքի մեջ։ Մենք կարդում ենք մի տեղ գրված Դանիելի մարգարեության մեջ 12-րդ գլուխ 9 համարից պիտի կարդամ։ Անիկա ասավ. գնա ով Դանիել, քանզի այս խոսքերը միջև վերջի ժամանակը կնքված եւ գոցված են։ Շատերը պիտի մաքրվեն եւ պիտի ճերմականան եւ պիտի փորձվեն, բայց ամբարիշտները ամբարշտություն պիտի ունեն եւ բնավ ամբարիշտը պիտի չհասկանա, հապա իմաստունները պիտի հասկանան։ Մի ժամանակ մտածում էի, ասում էի մարդը, երբ որ սրբվեց, մաքրվեց, ճերմակացավ, էլ ինչ պիտի անի։ Մնացել է փրկությունը այս մարդու համար, սրբվեց, մաքրվեց, ճերմակացավ, բայց Դանիելի մարգարեության մեջ գրված է վերջի բանը փորձվելն է։ Եկեղեցին պիտի անցնի փորձության միջով։ Ամեն մի հավատացյալ պիտի անցնի փորձության ճանապարհով։ Աստված երկինք տանելուց առաջ պիտի փորձի, եւ սա շատ կարևոր է հավատացյալի կյանքի մեջ։ Ինչի համար են փորձությունները եւ ինչ նշանակություններ ունեն հավատացյալների կյանքի մեջ փորձությունը։ Գիտեք, երբ որ մենք գնում ենք ինչ որ մի բան գնելու, երբ որ դրա համար շատ մեծ գին ենք վճարում, փորձում ենք ինչ անենք, լավ ստուգենք այդ ապրանքը, որ մենք պետք է գնենք, արդյոք մեր ուզածն է, թե մեր ուզածը չի, արդյոք լավն է, թե վատն է, եւ փորձում ենք ինչ անենք, ամեն ձևով ստուգել, ամեն կերպ նայել, որ արդյոք լավն է, թե վատն է։ Օրինակ ես հիշում եմ, երբ որ գնացել էի մեքենա առնելու, ոչ մի բան չէի հասկանում, բայց իմ հետ մի քանի հոգի մարդ էին եկել, ամեն մեկը մի բան ստուգում էր, ամեն մեկը մի բան նայում էր, որ ասեին լավն է, կարելի է վերցնել թե չէ։ Գիտեք, մեզ համար մեծ գին կա վճարված։ Աստված մեզ համար մեծ գին է վճարել։ Առաջի Պետրոսի առաջի գլուխ 19 համարի մեջ գրված է, ասում է դուք փրկվեցիք ոչ թե կորսվական արծաթով եւ ոսկիով, որ ձեր հայրերը ստացան անուղիղ ճամփեն, հապա Հիսուս Քրիստոսի պատվական եւ սուրբ արյունովը։ Այո, մեզ համար Աստված մեզ գին է վճարել։ Իր որդու Հիսուս Քրիստոսի այրան գինը։ Շատ թանկ ենք ամեն մեկս Տիրոջ համար, եւ Աստված չի ուզում որևէ մեկի կորուստը։ Աստված չի ուզում, որ որևէ մի անձնավորություն իր մեղքի պատճառով, իր տկարության պատճառով, իր արարքների պատճառով հետ մնա Աստծո ողորմությունից, Աստծո սիրուց եւ Աստծո շնորհքից։ Աստված ուզում է փորձի մեզ։ Եվ փորձությունը ունի այն նպատակը, որ ցույց տա այն բաները, որ կան մեր սրտերի մեջ։ Մաքրի մեզ այն վիճակներից, որ երբևէ ունեցել ենք մեր կյանքի մեջ, եւ միգուցե այսօր շատ ժամանակ մեր սրտերը կապված են դրա հետ։ Որովհետև Աստված սիրում է մեզ, որովհետև իր նպատակը մեզ հետ կապված հետևյալն է, որպեսզի մեզ հասցնի հավիտենական կյանքի փրկությանը, որ մեկը հետ չմնա։ Եբրայեցիս թղթի մեջ 12-րդ գլուխ 6-րդ խոսքից գրված է մի քանի համարներ պիտի կարդամ։ Վասնզի Տերը իր սիրածը կխրատե եւ կծեծի ամեն մեկ որդին, որին կընդունե։ Եթե խրատին համբերեք, Աստված ձեզ հետ, որպես թե որդիների հետ պիտի վարվե, քանի որ որդի է, որուն հայրը զենք չի պատժե, իսկ եթե դուք առանց խրատի լակ, որուն ամենքը մասնակից եղան, ուրեմն խորթ եք դուք եւ ոչ թե որդիներ, նաեւ մարմնավոր հայրերը, որ մեզ կխրատեն, կպատկառեն, որ չափ ավելի պիտի հնազանդվենք հոգիներին հորը եւ ապրենք, վասնզի անոն քիչ օրեր մեզ կխրատեն իրենց հաճո եղածի պես, բայց Աստված մեր օգուտի համար, որպեսզի իր սրբությանը հաղորդակցվենք, նպատակը մեկն է։ Այո, Աստված հանդիմանելու է, ինչպես ամեն մեկը իր որդին։ Ասում է, եթե խրատը չունենաս, հանդիմանությունը չունենաս, դու խորթ ես։
Դու խորթ ես եւ Աստված չի ուզում, որ որևէ մեկս խորթ լինենք իրեն։ Նպատակը մեկն է, հանդիմանելու մեզ, շտկելու մեզ, խրատելու մեզ, գրված է, ասում է, որպեսի իր սրբությանը հաղորդակցվենք։ Աստված ուզում է մեզ բարձրացնի, հասցնի այն վիճակին, որպեսի իր սրբությանը հաղորդակցվենք։ Եվ կան մեր կյանքի մեջ այնքան դժվարություններ, այնքան մեղքեր, այնքան տկարություններ, եւ Աստված ուզում է իր ձեռքը դնի, իր մատը դնի ճիշտ այն տեղը, որտեղ որ մեր տկարությունն է, որտեղ որ մեր սխալներն է, եւ այնքան սխմի, միջև որ մենք աղաղակենք իրան, միջև որ մենք դառնանք այդ վիճակից իրան եւ խոնարհվենք իր առաջ։ Աստված նպատակ ունի մեզ հետ, եւ նրա նպատակը բարի է, իր նպատակը հետեւյալն է, իր սրբության հետ հաղորդակից լինելու, եւ դրա համար պետք է մենք ընդունենք Տիրոջ հանդիմանությունը, Տիրոջ խրատը։ Այո, եկել է մեր կյանքի մեջ որևէ իրավիճակ, եկել է դժվարություն, եկել է նեղություն, եկել է փորձություն, մենք ինչ ենք անում։ Սկսում ենք միանգամից փորձության հետ պատերազմել, կամ սրտնեղվել, կամ ասել ինչի համար այս բաները, բայց բաներ կա, որ Աստված ուզում է ցույց տա մեզ մեր կյանքի մեջ, որպեսզի մենք զորանանք, ազատվենք եւ բժշկվենք մեղքից։ Երկրորդ օրինացի մեջ մենք տեսնում ենք Աստված Իսրայելի ժողովրդին, որ հանել էր, ոչ թե անապատի մեջ կորսնցնելու, Աստված Իսրայելի ժողովրդին հանել էր ոչ թե անապատի մեջ նեղություն, ցավ, տառապանք, դժվարություն տալու, Աստծո նպատակը հետևյալն էր Իսրայելի հետ, նրանց հանել Եգիպտոսի լծից, մեղքի տառապանքի լծից եւ տանել խոստացված երկիրը, որտեղ կաթ եւ մեղր էր բխում, որտեղ Աստծո օրհնությունը եւ Աստծո ողորմությունը կար։ Եվ Աստված այս նպատակի համար էր հանել Իսրայելին, բայց նրանց տանում էր մի ճանապարհով, մի փորձության ճանապարհով, որից հետո հավատարիմները պիտի մտնեին։ Այո, շատերը դուրս եկան, շատ ժողովուրդ դուրս եկավ, բայց քչերը մտան։ Շատերն ընկան իրանց անհավատության պատճառով, շատերին փորձեց Աստված, տեսավ նրանց սրտերը։ Տեսեք, ես ուզում եմ կարդամ, գրված այդպիսի համար կա Երկրորդ օրինացիս 8-րդ գլուխ 2-ից մինչև 4-րդ խոսքերը պիտի կարդամ։ Ու հիշիր այն ճանապարհը, որ քո Տեր Աստվածդ 40 տարի քեզ անապատի մեջ պտտցրեց, քեզ խոնարհեցնելու, փորձելու եւ սրտիդ մեջինը գիտենալու համար, թե արդյոք դու իր պատվիրանքները պիտի պահես թե ոչ։ Տերը քեզ խոնարհացրեց, անօթացրեց, մանանայով կշտացրեց, որ ոչ դու կճանչնայի եւ ոչ քո հայրերը, որ գիտնայի թե միայն հացով չապրի մարդը, հապա Տիրոջ բերանից ելած ամեն խոսքովը կապրի, այն 40 տարին, որ քո վրա լաթերը չինացան եւ ոտքերը չուռեցան։ Տերը Իսրայելին տանում էր խոստացված երկիրը, նպատակը նա էր, որ ազատեր մեղքի, խավարի եւ սատանայի իշխանությունից եւ տանի խոստացված երկիրը։ Տեսնում ենք փարավոնը հուծում էր նրանց, չարչարում էր նրանց, իրանց արուզավակները գետն էին նետում։ Գիտեք, այսօր սատանան նույն կերպ է վարվում, շատ անձնավորություններ եւ այն մարդիկ, ովքեր որ չեն ճանաչում Տիրոջը եւ նրանք չունեն Տիրոջ խոստումները եւ հաղորդ չեն Տիրոջ հետ, այդ անձնավորությունն այսօր գերի են սատանային, ամեն կերպով, ինչպես որ ուզենա կվարվի նրանց հետ։ Փարավոնը ինչպես որ ուզում էր վարվում էր Իսրայելի հետ, բայց նրանք աղաղակեցին եւ Տերը ուզեց հանի նրանց։ Հիմա տեսեք, Աստծո նպատակը մեր կյանքի մեջ սա է, որպեսի հանի մեզ մեղքից, խավարի իշխանությունից եւ տանում է խոստացված երկիրը։ Եվ մենք տեսնում ենք այս ճանապարհի մեջ գրված է, ասում է 40 տարի պտտցրեց։ Մենք տեսնում ենք, որ այս ճանապարհը այդպես են ասում, որ ավելի մոտիկ էր, քան թե 40 տարին, այսինքն դա 40 տարվա ճանապարհ չէր։ Միգուցե դա օրերի ճանապարհ էր, որ նրանք ել ավելի շուտ կարող էին հասնել, բայց նրանք չէին կարողանում հնազանդվել Տիրոջը, իրանց արարքների մեջ, իրանց ապրածի մեջ, իրանց վիճակի մեջ, դարձյալ մնում էին մեղքի մեջ։ Մենք տեսնում ենք, ասма Տերը հանեց, անօթացրեց եւ կշտացրեց, անօթանում էին, աղաղակում էին, տրտնջում էին, սոված ենք, ծարավ ենք, Տերը կշտացնում էր, նորից աղաղակում էին, նորից տրտնջում էին, որ ես ինչքան միսկ երանք, որ ես ինչքան ես չգիտեմ, ինչ բաների մեջ ենք, բալավ չեր են երկիրը, բայց Տիրոջ նպատակը այս անապատի ճանապարհի մեջ հետևյալն էր։
ասում է Տերը քեզ հանեց անապատի ճանապարհով տարավ, ինչի համար քեզ խոնարեցնելու։ Առաջի բանը քեզ խոնարեցնելու։ Ինչ բան է խոնարհությունը։ Շատերը խոնարհությունը պատկերացնում են այնպես, եթե մեկը ոչինչ չի խոսում, շատ էսպես հանգիստ, նստած, ոչ մի բանի չի խառնում, նայում են, ասում են, ինչ խոնարհ եղբայր է, կամ ասում են, ինչ խոնարհ քույրիկ է։ Խոնարհությունը դա չի։ Աստված ուզում է խոնարհեցնի մեզ, որպեսզի մեր բոլոր իրավիճակների մեջ, մեր կյանքի բոլոր պարագաների մեջ Աստծո խոսքը դառնա մեզ համար ամենաբարձր հեղինակությունը։ Խոնարհվել Աստծո խոսքի առաջ։ Աստծո խոսքը դառնա ամենաբարձրը մեր կյանքի մեջ։ Խոնարհվել նշանակում է լիակատար հանձնվել Աստծո խոսքին, հավատալ Աստծո խոսքին։ Իսրայելը այդպես չէր անում, տրտնջում էին, բոլոր իրավիճակների մեջ տրտնջում էին, եւ Աստված թույլ է տալի մեր կյանքի մեջ այնպիսի իրավիճակներ, որպեսզի մենք ինչ անենք, խոնարհվենք։ Խոնարհվենք Տիրոջ խոսքի առաջ, հնազանդվենք Տիրոջը, թույլ տանք, որ Աստված անի մեր կյանքի մեջ այն բանը, որը ինքն է ուզում։ Ես ուզում եմ մի օրինակ բերել, տեսնում ենք մենք Հակոբի, Իսահակի օրինակն եմ ես ուզում տեսնել։ Իսահակը, երբ որ իր որդիները, ես ուզում եմ այդ տեղը կարդալ, մենք տեսնում ենք ծննդոցի մեջ, երբ որ Հակոբի որդիները գնացել էին սովի ժամանակ կերակուր բերելու, փորձություն եղավ նրանց։ Աստված թույլ տվեց, որպեսզի Իսահակի կյանքի մեջ, Հակոբի կյանքի մեջ փորձություն գա, եւ բոլոր այն սուրբերը, ովքեր որ անցել են հավատքի ճանապարհ, այն Աստծո մարդիկ, ովքեր որ անցել են հավատքի ճանապարհ, Աստված նրանց կյանքի մեջ թույլ է տվել փորձություն անցնեն, որպեսզի փորձության մեջ նրանց հավատքը եւ նրանց վստահությունը Տիրոջ վրա կատարյալ դառնա։ Եվ մենք տեսնում ենք նույնը կատարվեց Հակոբի կյանքի մեջ։ Եվ տեսնում ենք, երբ որ գնացել էին եւ պետքա բերեին ընդեղից իրանց համար սնունդ պետքա բերեին, Հովսեփը ճանաչեց իր եղբայրներին եւ իր եղբայրներին ճանաչեց եւ Շմավոնին բանտը դրեց եւ նրանց հետ ուղարկեց, ասավ ձեր փոքր եղբայրը կբերեք, նոր Շմավոնին ազատ կթողամ եւ կհամոզվեն, որ դուք լրտեսներ չեք։ Եվ տեսնում ենք, երբ որ եկան այդքան բանը պատմեցին իրենց հորը, հայրը տրտմեց, հայրը սրտնեղվեց, ասավ ինչի համար ասեցիք, որ ես փոքր եղբայր ունեմ, ինչի համար որ դուք փոքր եղբայր ունեք, Շմավոնի համար ինչու ասեցիք, վերջը սրտնեղվեց։ Բայց մենք տեսնում ենք 43-րդ խոսքի մեջ ծննդոցի գրված է, ասում է սովը սաստկացավ երկրի մեջ։ Միջև այդ Հակոբը միգուցե բան չէր ասում, դեռ կերակուր ունեին, ապրում էր, բայց Աստված թույլ է տալիս ամեն մեկի կյանքի մեջ, ամեն մի հավատացյալի կյանքի մեջ, սա Աստծո թույլտվությամբ էր, գրված է սովը սաստկացավ։ Եվ սկսեց, երբ որ սովը սաստկանալ, Հակոբը կանչեց իր որդիներին եւ ասավ գնացեք եւ ինչ արեք, կերակուր բերեք։ Գնացեք եւ նորից եւ Ընդեխուդան ասավ, որ ես ոնց գնամ, դու պետք է Բենյամինին տաս, ասավ համաձայնվում եմ, որ եթե անգամ չտաս էլ իմ զավակներին, ես չգիտեմ կսպանես եւ այլը, բայց այդտեղ մի շատ կարեւոր խոսք է, որի վրա ես ուզում եմ կանգնել 14-րդ խոսքն է Ծննդոցի, նույն գլխի 43 համարի մեջ, տեսեք ինչ ասում, եւ ասում է ամենակարող Աստվածը ձեզ շնորհ գտնել տա այդ մարդու առաջ, որպեսի ձեր Շմավոն եղբայրը եւ Բենյամինը թող ձեզի տա, բայց եթե անզավակ մնալու եմ, թող անզավակ մնամ։ Կատարյալ համաձայնվում Աստծո կամքին, եթե այսպես լինելու է, թող այսպես լինի։ Աստված մի բան էր ուզում իր կյանքի մեջ, որ ոչ թե տարբեր միջոցներ գտնենք, տարբեր ձևեր գտնենք տակից դուրս գալու, այլ Աստված ուզում է, որ եթե հենց այս վիճակն է, ուրիշ ելք չկա, ես համաձայնվեմ Աստծո խոսքին, ես համաձայնվեմ Աստծո կամքին, որ եթե անզավակ մնալու եմ, ասում է, թող անզավակ էլ մնամ, համաձայնվել է պետք։ Աստված թույլ է տալի մեր կյանքի մեջ փորձություններ, թույլ է տալի նեղություններ, մի բանի համար, որպեսզի մենք համաձայնվենք Աստծո խոսքին,
որովհետև Տերը ուզում է մեզ խոնարհեցնի, Տերը ուզում է մեզ սրբի, Տերը ուզում է մեզ մաքրի եւ բոլոր իրավիճակների մեջ սուրբ կանգնեցնի։ Եվ ասում է ձեզ պիտի խոնարհեցնի եւ ձեզ պիտի փորձի եւ ձեզ սրտի մեջինը պիտի գտնա եւ պիտի փորձի Աստված։ Եվ պիտի փորձի։ Ես ուզում եմ կարդալ միտեղ գրված Զաքարիա մարգարեության մեջ, ինչի է ուզում Աստված փորձի մեզ։ Զաքարիա մարգարեության մեջ գրված է 13-րդ գլուխ 9 համարից պիտի կարդամ։ Այն 1/3 մասը կրակի մեջ պիտի անցնեմ, զանոնք պիտի զտեմ, ինչպես արծաթը կզտվե, զանոնք պիտի փորձեմ, ինչպես ոսկին կփորձե, անոնք իմ անունս պիտի կանչեն, ու ես անոնց պատասխան պիտի տամ։ Ես պիտի սեմ, անիկա իմ ժողովուրդս է, անոնք ալ Տերը մեր Աստվածն է պիտի ասեն։ Ասմա պիտի թույլ տամ նրանց, այդ 1/3 մասը պիտի կրակի մեջ անցկացնեմ, եւ զանոնք պիտի զտեմ, ինչպես արծաթը կզտվե, զանոնք պիտի փորձեմ, ինչպես ոսկին, եւ անոնք իմ անունս պիտի կանչեն։ Այո, Աստված թույլ է տալի փորձություն, որպեսի զտի մեզ, մաքրի մեզ։ Գիտեք, ես չեմ տեսել, բայց այդպես են ասում, որ ամենամաքուր ոսկին ինքը սպիտակ է, թափանցիկ է ինքը։ Ինչպես է ստանում այդ մաքուր ոսկին, ինչպես են ստանում։ Այդ մաքուր ոսկին ինչքան անց է կասնում կրակի միջով, ինչքան ինքը ինչ անում, մաքրվում է։ Որ մտցնում ես կրակի մեջ, որ ոսկին հալում է նրա մեջի կեղտերը, նրա մեջի ախտերը, անպետք բաները ի հայտ են գալիս, երևում են նրանք եւ մաքրվում է ոսկին։ Աստված ուզում է, որպեսզի այսօր մաքրվենք մենք, որ եթե կան մեր կյանքի մեջ իրավիճակներ, մեղքեր, տկարություններ, այո, թույլ է տալի Աստված, որ անցնենք այդ կրակի միջով, որպեսզի սրբվենք։ Աստված մեզ ընտիր է ուզում տեսնի, Աստված մեզ մաքուր է ուզում տեսնի, մեզ սրբված է ուզում տեսնի, եւ դրա համար թույլ է տալի մեր կյանքի մեջ այդպիսի իրավիճակներ, որպեսզի մենք սրբվենք, ինչպես ոսկին կմաքրվի։ Տեսեք, նույնը գրված է Եսայի մարգարեության մեջ, այդպիսի համար կա գրված Եսայի մարգարեության մեջ 48-րդ գլուխ 9-րդ խոսքից պիտի կարդամ։ Ես իմ անունիս համար բարկությունս պիտի հետաձգեմ եւ իմ փառքիս համար պիտի համբերեմ քեզի, որպեսի քեզ չկործենցնեմ։ Ահա քեզ մաքրեցի, բայց ոչ թե որպես արծաթ, քեզ նեղության հալոսքի մեջ փորձեցի։ Աստված թույլ է տալիս։ Ասում է ես քեզ պիտի խնայեմ, սա նպատակն է։ Սա նպատակը ոչ թե ցավացնելն է, սրա նպատակը ոչ թե ես չգիտեմ հետ գցելն է, անարգելն է, որովհետև երբ որ գալիս է մեր կյանքի մեջ այսպիսի պարագաներ, մենք միանգամից ինչ ենք անում, սկսում ենք մեղադրել, սկսում ենք տրտնջալ, նեղվել, ինչի համար է այս բաները իմ կյանքի մեջ, ինչի համար եմ նեղության մեջ, ինչի համար է փորձությունները, ինչի համար է դժվարությունը, բայց ասում է ես քեզ պիտի համբերեմ, որպեսի քեզ ասում է ինչ անեմ, փրկեմ, քեզ հետ դարձնեմ, եւ դրա համար թույլ է տալի, ասում է քեզ պիտի մաքրեմ, բայց ոչ թե ինչպես արծաթը, քեզ նեղության հալոսքի մեջ պիտի փորձեմ։ Այո, նեղության հալոսքի մեջ Աստված թույլ է տալի, որպեսի մենք անցնենք, որպեսի սրբվենք։ Սա Տիրոջ սերն է երևում, սա սովորությունն է երևում, որ ոչ թե Աստված բերում է պատիժը, բերում է Աստված դատապարտությունը, այլ Աստված ուզում է, ասում է, որ ես ուզում եմ մաքրել քեզ։ Գիտեք, 23 համարի Սաղմոսը, հիշում եք, որ Սաղմոսն է։ 23 համարի Սաղմոսը։ Տերը իմ հովիվն է։ Այդ Սաղմոսը բոլորս էլ սիրում ենք, այդպես է թե չէ։ Այդ Սաղմոսը բոլորս սիրում ենք, անգիր գիտենք, եւ այնքան լավ խոսքեր ա գրված, այնքան լավ բաներ, որ մեկս մեկին մխիթարում ենք, կամ երբ որ նեղության մեջ ենք, ինչ որ բաների մեջ ենք, այդ Սաղմոսն ենք ասում եւ զորանում ենք։ Ինչ ա գրված։ Տերը իմ հովիվն է, բանի մը կարոտություն պիտի չունենամ։ Զիս խոտավետ արոտների մեջ կտանե, հանդարտ ջուրերին կտանե, հոգիս կնորոքե, իր անվան փառքի համար, սեղան կպատրաստե իմ առաջ իմ թշնամիների դիմաց։ Ինչքան լավ բաներ ասում, ուրախանում ենք այս խոսքերով, բայց այնտեղ երկու խոսք կա, որ հենց որ հասնում ենք դրան, մի պա կանգ ենք առնում։ Մի պա չենք ուզում էսի կատարվի մեր կյանքի մեջ, ուզում ենք շրջանցել,
Միգուցե կարող է բառերով ասենք, որ լավ է, բայց այս երկու խոսքը այդքան հեշտ չենք կարող սիրենք։ Գիտեք դա որն է։ Ասում է քո ցուպդ եւ գավազանդ անոնք զիս պիտի մխիթարեն։ Քո ցուպդ եւ գավազանդ։ Գիտեք, միգուցե կարող է հոտի ոչխարները այդպես են սովորել, որ ցուպը գավազանը հենց որ տեսնում են, գիտեն, որ իրանց, ես չգիտեմ, իրանց համար պատիժ է, կամ իրանց համար նեղություն է, կամ իրանց համար փորձություն է, վատ են վերաբերվում։ Այնպես չի, որ հեշտությամբ սիրում են, բայց դա հովի ձեռքերի մեջ շատ կարևոր գործիք է։ Հովիվը իր ձեռքերում է պահում իր ցուպը եւ իր գավազանը իր հոտի համար, ինչի, որպես իր հոտը մաքրի, որպես իր հոտը խրատի, որպես իր հոտը սրբի, որպես իր հոտը առաջնորդի։ Գիտեք, երբ որ ոչխարները հայտնվում են կեղտերի մեջ, հովիվը իր ցուպը գործի է դնում եւ սկսում է ինչ անել, մաքրել իր ոչխարների վրայի հավաքված կեղտերը։ Այնպես չի, որ նրանք դրանից շատ լավ են զգում, այնպես չի, որ նրանք դրանով ուրախանում են, ցավ են զգում, բայց նպատակը մի բան է, որ մաքրի նրան, որ սրբի նրան։ Բերեք մենք ամեն բանի մեջ ոչ թե շուտ մեղադրենք, ինչ որ մի եղբայր միգուցե խիստ խոսեց, ինչ որ մեկը կոպիտ խոսեց, ինչ որ մի բանի մեջ այնպես չեղավ, բերեք իմանանք մի բան, որ մեր կյանքի մեջ Աստված թույլ է տալի մի բան, որպես ինչ անի, սրբի մեզ, մաքրի մեզ։ Եվ տեսեք, երրորդ բանը սա էր, ասում է, որպեսի սրտի մեջինը, սրտի մեջ եղածը գիտենամ, ասում է, թույլ տվեց Իսրայելին, որպեսի նրան սրտի մեջ եղածը իմանա։ Գիտեք, եկեղեցում բոլորս հոգևոր ենք, շատ լավ հոգևորներ են եկեղեցում, գլխաշորերով, քույրերը, խոնար եղբայրները, չեմ տեսել եկեղեցում, ինչ-որ ասենք բաներ, բայց նայում ես խոնար, հոգևոր մարդիկ ենք, բայց Աստված թույլ է տալի մեր կյանքի մեջ այնպիսի իրավիճակներ, մեր ընտանիքի մեջ, մեր շրջապատում, մեր կողքին, մեր գործի տեղը, մեր ես չգիտեմ որտեղ որ դու կաս, Աստված գիտես թույլ է տալի այնպիսի իրավիճակներ, երբեմն որպեսի մեր սրտի մեջի եղածը, մեր սրտի պարունակություն ինչ անի երևա։ Տեսեք, Եզիկիայի համար գրված է, որ Աստված թույլ տվեց։ Երկրորդ մնացորդաց 32-րդ գլուխ 31 համարի մեջ գրված է։ Երբ Բաբելոնի իշխանների դեսպանները անոր հրկվեցան երկրի մեջ եղած հրաշքների մասին հարցնելու համար, Աստված զանիկա թող տվեց, որպեսի փորձվեն ու բոլոր անոր սրտի մեջ եղածը գիտնա։ Աստված թույլ տվեց, որպեսի փորձվեն, ինչի համար, որպեսի նրա սրտի մեջ եղածը գիտնա։ Գիտեք, երբ որ գալիս այդպիսի պարագա, դու ոչինչ չես արել, բայց տեսնում ես մեկը ինչ արեց, մի հատ այնպիսի փորձություն է, ոտքը տրորեցին, մի հատ այնպիսի փորձություն է, որ ոչինչ չես արել, բայց եկան անտեղի տեղ ինչ արեցին, նեղացրին, մի բան ասեցին, միանգամից երևում է մեր ներսի պարունակությունը։ Եվ Աստված թույլ է տալի, որ այդպիսի մարդկանց հետ մենք հաճախ հանդիպենք, ինչի, որ մեր սրտի պարունակությունը, մեր ներսի պարունակությունը երևա եւ մենք խոստովանվենք, ազատագրվենք ու մաքրվենք։ Գիտեք, ես ուզում եմ նաեւ հիշեցնել միտեղ, երբ որ Հիսուսի աշակերտները, երբ որ Պողոսը պետք է նավով գնային եւ մենք տեսնում ենք նավի մեջ նավաբեկություններ ունեցան, փորձություններ ունեցան, ես չեմ կարդում այդտեղ, սա գրված է Գործք առաքելոցի մեջ 27-րդ գլխի մեջ գրված է, երբ որ մեծ նավաբեկության հանդիպեցին, նրանք սկսեցին ինչ անել, առաջի օր ասում է գրված է նավի գործիքները եւ այն բոլոր բաները, բեռները, որոնք բեռնված էին նավը, սկսեցին դուրս թափել, հաջորդ օր սկսեցին նավի գործիքները դուրս թափել, ինչքան ավել բան ունեին այդ փոթորիկի ժամանակ, մեծ փոթորիկ էր, նավաբեկություն էր, սկսեցին ավել բան, ինչ որ ունեին, բեռները դուրս թափեն, անգամ գործիքները դուրս թափեն, որպես ինչ լինի, իրանց կյանքերը փրկվեն։ Բերեք այս ամենը մենք բերենք հոգևոր դաշտ։ Այո, Աստված թույլ է տալի մեր կյանքի մեջ փորձություններ, դժվարություններ, նեղություններ, փոթորիկներ, նավաբեկություններ, ինչի համար,
որպեսզի մենք նայենք մեր սրտի պարունակությունը, որ կան բաներ, որոնք մեզ խանգարում են հոգևոր կյանքի մեջ Տիրոջը մոտիկանալու, Տիրոջ հետ ապրելու, Տիրոջ հետ հաղորդակցվելու, եւ Աստված ուզում է, որպեսզի մենք ինչ անենք, դուրս թափենք, նայենք մեր սրտերի մեջ եւ դուրս թափենք, ասում է քո ցանկալի բաները ցեցի պես պիտի մաշեցնեմ, թող Աստված օգնի, որպեսզի այսօր մենք խոնարհվենք եւ նայենք մեր վիճակները, փորձյան մեջ նայենք, միգուցե համբերություն սա պակասել, միգուցե իմ սրտի մեջ նեղվածությունն է շատացել, միգուցե ես չգիտեմ, ինչպիսի վիճակներ կա, որ Աստված ուզում է ցույց տա, որպեսզի մենք ապաշխարենք, սրբվենք եւ մաքրվենք, նպատակը մեկն է, որպեսզի ամենքս էլ մտնենք խոստացված երկիրը, նպատակը մեկն է, որպեսզի իր սուրբ անունի հետ հաղորդակից լինենք, վայելենք իր սերը եւ իր ներկայությունը, թող Տիրոջ անունը փառավորվի, սա շատ կարեւոր է, պետք չի, որ մենք ինքներս Դավիթը ինքը իրան թեպետ ամեն ինչի մեջ վստահ էր Աստծո խոսքի մեջ, ամեն բանի պատասխանը գիտեր, բայց ինքը իր սրտի համար Տիրոջն էր աղոթում, ասում էր Տեր, քննիր ինձ եւ գիտեցի իմ մտածմունքները, քննիր ինձ, գիտեցի իմ մտածմունքները եւ ինչ վիճակի մեջ եմ եւ ինձ հավիտենական կյանքի ճանապարհներ առաջնորդի։ Այո, մենք պիտի աղոթենք, որ Տեր բոլոր իրավիճակների մեջ, նեղության, փորձյան, դժվարության, ինչ որ կա, ինչ ունես ինձ ցույց տալու, ինչ կա իմ կյանքից մեջ, որ ավել նորդ է, որ ես հանեմ իզնից, մի կողմ գցեմ, որ ես հասնեմ խոստացված երկիրը, հասնեմ հավիտենական կյանքին, հասնեմ քեզ հետ հանդիպելու, որ որևէ մի բան այս երկրի վրա պատճառ չդառնա Աստծո սիրուց զրկվելու, ընկնելու եւ հեռանալու, թող իր անունը փառավորվի, ամեն։